Անուն Հոր եւ Որդւո եւ Հոգւոյն Սրբոյ, ամէն։ Սիրելի ուխտաւոր զաւակներ մեր, հայրապետական օրհնութեամբ ողջունում ենք ձեզ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում, որտեղից սերնդէ սերունդ հայոց կեանքին փոխանցուել են տէրունաշնորհ հաւատքը, հայրենանուիրումն ու ազգային ոգին։ Ձեր ուխտագնացութիւնը դէպի Սուրբ Էջմիածին վկայում է ձեր սիրո եւ անսակարկ նուիրուածութեան մասին հանդէպ մեր Սուրբ Եկեղեցին եւ ազգային արժէքները։ Սուրբ Էջմիածնով է դարերի միշտ միասնական ու աննկուն մնացել մեր ժողովուրդը։ Այսօր մեր հայրենիքը կանգնած է լրջագույն մարտահրավերների առջեւ։ Արտաքին ծանր սպառնալիքները զուգակցվում են ազգային արժէքների եւ ինքնութեան նուիրագործուած ընկալումների խեղմամբ, ներքին պառակտուածութեամբ, որն աւելի է խորանում անհանդուրժողութեան ու ատելութեան սերմանումով, առաւ նոր բաժանումներ։ Մեր սրտերը ցած են, տեսնելով, թէ ինչպէս են քաղաքական որոշումով, կեղծ ու շինծու մեղադրանքներով ազատազրկվում նուիրեալ հայորդիներ, եկեղեցականներ Միքայել արքեպիսկոպոս Աջապահեանը, Բագրատ արքեպիսկոպոս Գալստանեանը, Մկրտիչ Գարեգին քահանա Արսենյանը, ազգային մեծանուն բարերար տիար Սամվել Կարապետյանը եւ այլ քաղաքացիական անձեր։ Մեր սերը, մեր աղօթքները նրանց հետ են։ Թող Տերը քաջառողջութիւն եւ արեւշատ կեանքի տարիներ պարգեւի նրանց։ Հաւատում ենք, որ Աստուծոյ օգնութեամբ կարող կը լինենք վերականգնել արդարութիւնը, որպեսզի ազատ արձակուեն ապօրինաբար բանտարկուած մեր զաւակները, մեր եղբայրներն ու քոյրերը։ Սիրելիներ, մեր գնահատանքն ենք բերում ձեզ ամենքին, հանդէպ մեր Սուրբ Եկեղեցին ձեր հաւատարմութեան եւ ահույզ օրերին հոգեւորականներին ցուցաբերած զօրակցութեան համար։ Հակառակ իշխող ուժի կողմից հակաեկեղեցական դատապարտելի գործողութիւնների, մեր Սուրբ Եկեղեցին անսասան է, հզօր, հաւատաւոր մեր ժողովրդով եւ նոյն նախանձախնդրութեամբ շարունակելու է արդիւնաւորել տէրունաւանդ իր առաքելութիւնը, հետամուտ լինելով նաեւ մեր ազգի եւ հայրենիքի շահերի պաշտպանությանը։ Մեր կոչն է հաւատաւոր մեր զաւակներին՝ ամուր մնալ, չտկարանալ, չընկրկել մեզ բաժին ընկած դժուարութիւնների ու փորձութիւնների առջեւ, այլ առաջ ընթանալ առաքելապատուեր քաջութեամբ, թէ Աստուած մեզ երկչոտութեան ոգի չտուեց, այլ զօրութեան, սիրո եւ զգաստութեան։ Միասնաբար, համատեղ ջանքերով ամրապնդենք յոյսն ու հաւատը մեր կեանքում, բարին ու խաղաղութիւնը մեր երկրում։ Համերաշխութեամբ ու միաբանութեամբ կարող պիտի լինենք իրագործելի դարձնել պետութեան հզօրացման եւ հայրենիքի շինութեան մեր համընդհանուր տեսիլքները։ Աղօթում ենք, որ ամենակալ Աստուած իր սուրբ աջով պահպանի մեր հայրենիքը, Հայաստանեայց առաքելական մեր Սուրբ Եկեղեցին եւ զօրացնի մեր ժողովրդին, աննկուն ոգով դիմագրաւելու բոլոր մարտահրաւէրները։ Թող Տէրը ապահովութիւն ու բարօրութիւն պարգեւի ազգիս հայոց, ի Հայաստան եւ ի սփիւռս աշխարհի, այսօր եւ միշտ եւ յաւիտեանս։ Ամէն։ Ձեր ուխտ ի կատար, սիրելի ուխտավորներ։